Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Հայաստանի եվրոպական շարժման պատվավոր նախագահ Գագիկ Ծառուկյանն այսօր ընդունել է Բելգիայի թակավորության պետնախարար միջազգային եվրոպական շարժման փոխնախագահ Չարլզ Ֆերդինանդ Նոթոմբի գլխավորած պատվիրակությանը։ Գագիկ Ծառուկյանը ողջունելով հյուրերին շեշտեց, որ ուրախ է հյուրընկալել նրանց։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահն ընդգծեց, որ անձամբ իր և իր կողմից ղեկավարած կուսակցության համար միասնական եվրոպական ընտանիքին ինտեգրման քաղաքականությունը առաջնային ուղղություններից մեկն է։ Մեծ ցանկությունը համագործակցել եվրոպական շարժման կառույցի հետ, մենք աջակցում ենք եւ բոլոր հնարավորությունները ընձեռում ենք այդ կապը ավելի ամրապնդելու, որ շփում լինի, միջոցառում լինի, որտեղ խոսքը ուրիշ բան է, իսկ անմիջապես շփումը, աշխատանքը տեսնելը դա ուրիշ է։ Մեր նպատակը սա է, որ կարողանանք նույնպես մեր մոտ օգտագործել ասենք եվրոպական գաղափարները, եվրոպական ծրագրերը, քարտությունը, արվեստը, մշակույթը եւ քաղաքականությունը, այնպես որ մենք պատրաստ ենք աջակցելու, կազմակերպելու միջոցառումներ, այցեր, հանդիպումներ, կապը ավելի ամրապնդելու, ավելի զարգացնելու։ Հիմա ապագայում ավելի շատ ենք անելու, հիմնական մեր նպատակն է մեր երկրի ամրապնդումը, զարգացումը, եվրոպական արժեքների գաղափարների տարածումը մեր երկրում, համագործակցությունը։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար հյուրերը նշեցին, որ տեղյակ են անձամբ Գագիկ Ծառուկյանի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ջանքերի մասին, որոնք ուղղված են Հայաստանի զարգացմանը, հավաստիացնելով, որ հանձինս իրենց ԲՀԿ-ն ունի լուրջ գործընկեր ամբողջ Եվրոպայի մակարդակով։ Այսի նպատակն է նախապատրաստել 2011 թվականի նոյեմբերին կայանալիք Արևելյան գործընկերության կոնգրեսը, որը տեղի կունենա Երևանում։ Կոնգրեսին մասնակցելու են շուրջ 150 պատվիրակներ ողջ Եվրոպայից եւ Արևելյան գործընկեր պետություններից։ Շատ ուրախ եմ Հայաստանում հյուրընկալվելու համար։ Պարոն Ծառուկյան, ուզում եմ միջազգային եվրոպական շարժման անունից շնորհակալություն հայտնել ձեզ Հայաստանում եվրոպական շարժման աջակցելու համար։ Մենք տեղյակ ենք, թե դուք ինչ անգնահատելի աջակցություն եք ցուցաբերում ձեր երկրում եվրոպական շարժման կայացման, եվրոպական արժեքների տարածման գործին։ Հուսով եմ, որ ձեր աջակցությամբ մյուս տարի Հայաստանում կազմակերպելիք աշխատաժողովի արդյունքները աննախադեպ են լինելու։ Կանխավ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև այդ աջակցության համար։ Չարլզ Ֆերդինանդ Նոթոմբի գնահատմամբ քաղաքացիական հասարակության կապը իշխանության հետ թեմայով խորհրդաժողովի անցկացումը շատ արդիական է եւ Հայաստանի դեպքում կարևորվում է ինչպես Եվրոպայի հետ հարաբերությունների սերտացման, այնպես էլ տարածաշրջանային հակամարտությունների կարգավորման համատեքստում։ Համաձայնելով դիտարկման առաջին հատվածի հետ, Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը, ապա Հայաստանի իշխանությունները մշտապես հանդես են եկել հարաբերությունների բարելավման դիրքերից, ինչը չի կարելի ասել Թուրքիայի մասին։ Կոմպետություններ խոսալու համար, բայց ոչ գործի համար։ Նաև փաստ էր, որ ասենք թե ճանապարհների բացման Թուրքիայի, որ մեր նախագահն ամեն քայլի գնաց, բայց իրականում տեսակ, որ այդպես չէ։ Սկզբից ասում էին առանց նախապայմանի, մեր նախագահն այդ ծանր ճանապարհն անցավ բոլոր ուղություններով, իսկ երբ եկավ ժամանակը, արդեն նրանք նախապայման դրեցին, Ղարաբաղի հիմնախնդիրը դրեցին։ Դա մեկ անգամ եւ փաստ էր, որ մենք կողմնակից ենք հարաբերություններ մեր հարևան երկրներով կարգավորելու, իսկ նրանք միշտ նախապայմաններով, պայմաններով են հանդես գալիս։ Ամփոփելով հանդիպումը, Գագիկ Ծառուկյանը ներկայացրեց նաև իր առաջարկները կոնգրեսի կազմակերպման վերաբերյալ, հայտնեց իր պատրաստակամությունը աջակցել կոնգրեսի իրականացմանը։ Հավելենք միայն, որ այս ընթացքում պատվիրակությունը հանդիպելու է հայաստանյան պաշտոնյաների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Իվետա Տոնոյան, Աշոտ Համբարձումյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։